Ինչ այլընտրանք եք դուք առաջարկում պիցաների եւ ֆրիների փոխարեն։ Աճող օրգանիզմ են, սպիտակուցներ պիտի լինեն, բայց սպիտակուցները ավելի կատնային, կերակուրները պիտի լինեն ավելի շիլայանման, ստամոքսի ամրապնդման եւ այլի համար։ Բայց մենք ինչ ենք առաջարկում։ Խմոր, մեջը մի քիչ ավելի քիչ թխված եւ վրան օսլան, միսը եւ այլն լավ գործընթաց է գնում մանկապարտեզների, խոհարարների վերապատրաստման։ Մանկապարտեզներում հիմա երեխաների սնունդը ավելի օգտակար է դառնում, երբ այնց այդ փոփոխությունը։ Նահանգի ժամանակ է, ես հիմա չեմ կարող կոնկրետ ասել, մեզ են դիմում նաեւ, որ խոհարարները վերապատրաստվեն եւ որոշակի գիտելիքներ ունենան։ Մասնավոր մանկապարտեզները թե նաեւ պետական։ Մանկական մեկ բաղադրատոմս կասեք, օգտակար եւ հայկական։ Կաթնով կերակուր է ունենք, բրինձով կաթնով։ Բրինձը ուղղակի լվանալ է պետք միջև այնքան որ ջուրը սպիտակի, թափանցիկ դառնա։ Առանձին բրինձը խաշում ենք, ոչ թե փլավի դման, այլ ավելի խոնավ դեպի շիլան։ Այնուհետև աստիճանաբար կաթն ենք ավելացնում վրան, վերջում եփվելուց հետո մեղր ենք լցնում մի քիչ ու կարող ենք մի քիչ դարչին լցնել երեխայի համար ավելի գրավիչ լինելու համար։ Ունենք սպիտակուց, ունենք մի քիչ ճարպ, ունենք ածխաջուր, նուրբ, շատ հեշտ մարսվող։